Ihr gerät sind du es. You are the church. Aister Charache. Aister Perkutsune. It's peaceful here. Aister Apahore. Dun vera dartsir. Mai yekeretsin spasume kez. Սա Հայաստանյաց առաքելական եկեղեցու արևմտյան թեմի նոր ուսուցողական հաղորդաշարն է, որի ընթացքում պիտի խոսենք եւ կիսվենք ձեզ հետ, ձեզ սիրելի հեռուստատեսող հուզող կրոնական, բարոյական, քրիստոնեության վերաբերվող եւ եկեղեցուն վերաբերվող հարցերի շուրջ։ Քանի որ արդեն մուտք են գործել մեծ պահքի շրջան, հաճախակի այստեղ եւ ընդհանրապես մեր եկեղեցիներում հարցեր են մեզ ուղղում սոցիալական կայքերի միջոցով, հեռախոսազանգերի միջոցով, պահքին վերաբերվող խնդիրների շուրջ։ Ինչպես պահք պահել, ինչ է նշանակում վարակույրի փակ լինելը, ինչպես պիտի վարվենք այս կամ այն դեպքում եւ բազմում այլ հարցեր, որ ուզում են մեր հավատացյալներին։ Այս եւ բազում այլ հարցերի շուրջ այսօր պետք է խոսենք եւ զրուցենք առաջնորդանի միջերկրացական կապերի պատասխանատու պարոն Հայկ Մադեյանի հետ։ Հայկ ջան, ողջունում եմ քեզ։ Ողջունում եմ։ Մտել ենք մեծ պահքի շրջան։ Ամենատարական հարցերից ոչ միայն ամենաբարդ, այսպես աստվածաբանական հարցերն են մեզ ուղղում զանգերով, սոցիալական կայքի միջոցներով։ Եվ թերևս ավելի կարծում եմ հետաքրքիր եւ կարեւոր կլինի, որպեսզի նախ մեր դիտորդները հասկանան, թե ինչ է մեծ պահքի շրջանը, երբ է սկսվել, ինչպես է գործածությունը սկսվել կամ ավանդությունը սկսվել, ինչ գիտենք դրա մասին։ Շատ լավ, նախ շատ շնորհակալություն այս հաղորդումին մասնակցելու համար, իրապես որ ինձ համար շատ կարեւոր է այստեղ մանավանդ այս շրջանում, պահոց շրջանում, երբ բոլորս քրիստոնյաներս, գիտակից քրիստոնյաներս փորձում ենք մաքրվել, լիցքավորվել եւ ի վերջո դիմավորել մեր կարևորագույն տոնը, Զատիկը, Սուրբ Հարության տոնը։ Դառնապես պահքի մասին իրապես որ շատ հետաքրքիր հարցադրումներ կան եւ կուզեի մի փոքրիկ պատմական ակնարկ տալ, որից հետո արդեն մեր հավատացյալներին հուզող հարցերին անդրադառնալ։ Ընդհանրապես պահքը արդեն Սուրբ Գրային է։ Մենք բազում առիթներով տեսնում ենք, թե ինչպես այս կամ այն, ասենք, վարդապետը, Սուրբը կամ նախահայրը լիներ, դա Մովսեսը լիներ, դա Եղիան, 40 օր կամ ավելի քիչ կամ ավելի շատ պահք էին պահում, բայց մեծագույն օրինակը մեզ համար Քրիստոս է, ով 40 օր պահք պահեց եւ սրանով իսկ սկսեց իր առաքելությունը։ Ի վերջո, լինելով Աստծո որդին, ճշմարիտ Աստված, Քրիստոս կարող էր պահք չպահել, բայց սա օրինակ էր մեզ, թե ինչպես մենք էլ իբրև քրիստոնյաներ մշտապես կարիք ունենք մի պահ կանգ առնելու այս մեր կյանքի կենցաղային, այս չգիտեմ, վարար, ուրեմն, գետերի այս հորձանուտից եւ ի վերջո հասկանալ ուր ենք մենք, հոգեվոր առումով ուր ենք մենք եւ նոր կյանք սկսել, նոր ճանապարհ ընտրել, եւ սա էր ամբողջ նպատակը։ Եւ գործնականում հայ առաքելական եկեղեցու մեջ 3 պահքեր կան։ Առաջինը օրապահքերն են, որոնք ընդհանրապես 4-շաբթի եւ ուրբաթ օրերն են լինում, բացառություններ կան անշուշտ, բայց որպես կանոն 4-շաբթի եւ ուրբաթ օրերը պահոց օրեր են։ Եվ մյուսը, որ ունենք, շաբաթապահքերն են, թվով 12-ս, ավելի ամեն մի տաղավարից առաջ, ամեն մի կարևոր տոնից առաջ պահքեր ունենք, տարվա եղանակների հետ առնչված պահքեր կան, նորից շաբաթական կտրվածքով առաջավորած պահքը կա, թվով ինչպես ասացի 12, եւ մեծ պահքն ունենք, որը արդեն 43 գումարած զատկական, ուրեմն ավակ շաբաթվա պահքը, որ կարծես 47-48 օրեր են լինում։ Այստեղ ուրեմն ներողություն, մեծ պահք ասում ենք զուտ այդ պատճառով, մեծ ավելի ժամանակատար է, անշուշտ 40 օր, դրան գումարած նաև զատկական մեկ շաբաթվա պահքն է լինում, եւ շատերս չենք դադարում 40 օրերից հետո, շարունակում ենք, եւ ոմանք կան ավակ 5 շաբթի են հաղորդվում, ոմանք կան միջև զատկվա օրը պահում են պահքը եւ հաղորդվում են, ուրեմն հենց սրա համար նաև մեծ պահք կոչվեց։ Եվ այստեղ շատ կարեւոր հանգամանք է, որ մանավանդ ապրում ենք այնպիսի մի երկրում, արևմտյան
թեմը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ մեծավ մասամբ բողոքականությունն ավետարանական եկեղեցիներն, որոնք չեն պահում պակ, եւ բացի այն, որ չեն պահում, նաեւ մեղադրում են մեր նման եկեղեցիներին պակ պահելու մեջ, ուզում եմ այս թեման շատ շեշտել, եկեղեցին ի սկզբանե, ընդհանրական եկեղեցին պահել է այս պակերը։ Օրինակ ուզում եմ մի քանի վկայություն տալ օրապակերի համար, այստեղ դիդախ են նրանք, ովքեր որ եկեղեցու կյանքին կամ ուսմունքին ծանոթ են, գիտեն, որ 80-ից 140 թվերին գրված գիրք է, հստակ այստեղ շեշտում է, որ ամեն չորեքշաբթի եւ ուրբաթ պիտի պակ պահվի։ Դիդախը նշանակում է հունարենով ուսուցում, ուսուցման գիրք։ Սա գիրք է, որը նաև նշենք, որ գրվել է ամենավաղ շրջանում քրիստոնեության զարգացման, որպեսի տեղակներն են։ Անշուշտ, այսինքն եթե 80-ից 140 թիվը եւ հաշվի առնենք այն հանգամանքներից հետո, առաքելական շրջան ենք, այդ առաքելական շրջան են կոչում, ինչու չորեքշաբթի տիրոջ մատնության օրի հետ կապված, ինչու ուրբաթ խաչելության օրի հետ կապված։ Իսկ 40-օրյա պակը, որ շատերը նորից ասում են արհեստականորեն դարեր հետո մտել եկեղեցու կյանքում, դա էլ այդպես չէ։ Իրինյոսը, որ արդեն երկրորդ դարի սկզբում ապրած անձեր, երկրորդ դարի մեջտեղի շրջանում հստակ շեշտում է, որ մենք 40 օր պահք ենք պահում։ Ուզում եմ շեշտել, որ այս երկու աղբյուրներն էլ հայկական աղբյուրներ չեն։ Եվ սրանք ինքնին արդեն կարևորագույն վկայություն են, իսկ սրանցից հետո բազում վկայություններ կան մատենագրության մեջ, որոնք խոսում են պահքի կարևորության եւ անհրաժեշտության մասին։ Պետք է խնդրեմ բացատրեք, ինչու պահք։ Պահք ասելով նախ մտքի գալիս է անմիջապես ֆիզիկական այդ պահեցողությունը, սնունդի ինչ-որ բաներ բաներից հրաժարվելով, մասնավորապես այս անասնական ցակում ունեցող սնունդից, բայց ինչ սովորություն է դա նախ, որովհետև պակ, երբ որ մենք ասում ենք, եւ ընդհանրապես քրիստոնեական աշխարհի մեջ գոյություն ունի նաեւ հոգեոր պահեցողություն, կամ որ միգուցե մեկ այլ հաղորդման ընթացքում կարելի է դրա մասին խոսալ, որովհետև ինչն է նպաստում, եթե դա միայն ֆիզիկական օգուտ է տալի։ Գիտեք, երկար ժամանակ մենք այս մասին խոսել ենք եւ առաջնորդանում եւ ժամանակին հերոսատեսությամբ, ինչքան էլ փորձես հոգեվորին կենտրոնա դեպի կենտրոնացում տաս, ժողովուրդ ավելի նյութականն է փնտրում եւ դրա համար փորձենք նյութականից խոսել։ Ընդհանուր առմամբ, երբ որ եւ սա ապացուցված է արդեն դարեր շարունակ այսօր էլ գիտությամբ, որ երբ որ մարդ սնվում է շատ կենթանական, ուրեմն ծագում ունեցող կերակուրներով եւ մանավանդ մեր օրերում, երբ որ շատ քիմիա է, այսպես արհեստական նյութեր են խառնված կենթանական ուրեմն սնունդների մեջ, ի վերջո մարդու մոտ սկսում են բացասական հետևանքներ թողնել այս ամենը, եւ մակրագործումը 40-օրյա պակը իրապես ես անձնապես կարող եմ վկայել, որ շատ դրական դեր է կատարում այս առումով, եւ մեր համար հստակ է, որ որևիցե մի կենթանական բան պիտի չլինի բացառությամբ մեղրի։ Շատերը հարցում են այս հարցը, մեղրը բացառություն է, մնացած ամեն ինչ չի խրախուսում։ Սա ներառում է նաև ձկնեղեն։ Անշուշտ, որովհետև շատ մեր հավատացյալների մոտ խառնում են կաթոլիկյան ուրեմն ուսմունքի հետ, ձուկ են ուտում, ընդհանրապես ձուկը նույնպես կենթանական ծագում ունի եւ եկեղեցում սա եկեղեցին չի խրախուսել։ Ուրեմն կենթանականից մենք հրաժարվում ենք 40 եւ ավելի օրեր։ Բայց եթե հենց բարի բունի մասն էլ վերցնենք, պահք, պահել, իդ պահել, իդ պահել, այս դեպքում եթե կենթանականն ենք նայում կամ սնունդն ենք նայում, նաեւ սրա մեջ էլ ի վերջո ուզենք թե չուզենք, պիտի հոգևորը տեսնենք, պիտի աղոթքը տեսնենք, պիտի ինտերցանությունները տեսնենք, այլապես այն ինքնանպատակ է դառնում, եւ կարծես ինչ որ, ինչպես որ ասում են, նյութական ինչ որ մի բավարարման կամ առողջական զուտ նյութական ֆիզիկական առողջական ինչ որ հարցեր են, որոնք որ այդպես էլ չեն, այդքան էլ այդպես չեն։ Իրականում հետևում փաստորեն այս կարգապահության գործածությունն է, կարգապահության կիրառումն է, որը նաեւ վերածվում է արդեն հոգևոր կարգապահության։ Գիտեք, կարգապահությունը մեկ, երկրորդ բառ ուզում եմ կիրառել այստեղ ժուշկալություն։ Երբ որ խոսում ենք դասընթացների ժամանակ շատ հավատացյալների հետ, մարդիկ ժուշկալություն բառը չգիտեն ինչ է։ Հավանաբար բացատրեք, թե ժուշկալությունը ինչ է։ Այսինքն մարդ իրեն փորձի քչով բավարարվել, այսպես ասել։ Եվ ինչու է սա, որովհետև նաև հենց այստեղ գործնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամեն ինչ առատ է, առատության ենք ցկտում, թող շատ լինի։ Եվ վերջերս մի ուրեմն հետազոտություն էի նայում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 300 միլիոնից ավել անձ է ապրում, բայց 2 միլիարդ մարդու չափ սնունդ է ուրեմն սպառվում։
Ուրեմն սա ինքնին արդեն ցույց է տալիս այս առատության մասին եւ եկեղեցու հայրերը այս շուշկալության գաղափարն է նաեւ մցրել, որ ինչքան որ առատությունը կարծես թե լավ է, միևնույն ժամանակ նաեւ ատ է, որովհետեւ մարդուն անհոգ է դարձնում։ Մարդուն դարձնում է ի վերջո անփույթ։ Եվ մենք հենց այստեղ նաև ժուշկալություն ենք ուզում շեշտել, որ անձը պիտի մի պահ ասի, որ չեմ ուզում։ Եվ սա հենց Ադամի օրինակով է գալիս։ Աստված ամեն ինչ տվել է ի վերջո, բայց մի բանի ասեց, չես կարող։ Եվ իրականում խորքի մեջ, ինչպես որ արդեն Սուրբ Արսեղ մեծից 4 դարից սկսած ու մեր հայրերով շահունակված, միտքը հստակ է։ Սա առաջին պատվիրանն է։ Մի արա, մի ձեռք տուր, մի վերսու։ Պահքը առաջի պատվիրանն էր, եւ հետաքրքիր է, որ հենց այս պատվիրանը պահել կամ չպահելով մահը մտավ աշխարհ։ Եվ ինքնին, երբ որ շատ կարդում ես մանրամասն, ասենք մանդակոն ու գրականությունը, տեսնում ես իր պահքի մասին ճառերը, տեսնում ես, որ շատ ավելի խորն է տանում մեր մեծանուն Սուրբ Կաթողիկոս 5-րդ դարի Հովհաննես մանդակունին, որ ասում է, իրականում պահքը կյանքի ու մահվան հարց է, խորքի մեջ։ Որովհետեւ եթե մարդ սովոր չէ պահքին, եթե մարդ սովոր չէ վստահելու Աստծո խոսքին, այլ վստահում է իր նյութականին, իր աչքի տեսածին, այդ ցանկալիին, պատուղը քաղելուն, որ մշտապես մենք կատարում ենք ամեր առօրյայի մեջ, ի վերջո սատանում է դեպի մահ ու գործանում։ Եկեղեցու հայրերը հաճախակի շատ խիստ են դնում պայմանները մեր առաջ։ Ուզում եմ ձեզ հարցնել, անշուշտ բոլորիս հայտնի է, նույն պայմաններում այլևս չեն ապրում, նույն ձևով եկեղեցական եւ պաշտամունքային կյանքին չենք մասնակցում, ցավոք սրտի։ Արդյոք զիջումներ կան այստեղ, զիջումներ պահեցողության առումով։ Այսինքն կան, որովհետեւ մարդիկ, որ օրինակ հայտարարում են, թե ես սպակի շրջանում շոկոլադից եմ հրաժարվում, մի բան, որ շատ եմ սիրում, բայց սպակի շրջանում շոկոլադ չեմ ուտի, մեկը շաքարավազից, մեկը, չգիտեմ, տարբեր այսպես քաղցրավենիկներից ու իրենց նախընտրած ուտեստներից, կամ մեկ ուրիշն էլ ծխախոտից է հրաժարվում եւ այլն։ Այսինքն հարցը հետեւյալն է. նախ պահքը մեծ պահքի շրջանում պարտադիր պայման է, թե չէ, խոսքը գնում է ուտեստի, ուտելիքի պահքի մասին, եւ եթե այո, այդ դեպքում արդյոք ընդունելի է այս տեսակը պահել, երբ որ ինչ-որ փոքրիկ այսպես ընտրված բաներից է հրաշալի։ Գիտեք, եթե անձը դժվարություն ունի, եւ մեր հայրերը իրապես որ լինելով խիստ, ինչպես որ շեշտեցիք, միևնույն ժամանակ նաեւ շատ դիմացինի դրության մեջ մտնող անձինք են, որովհետեւ բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ աճում ենք մեր հավատքի կյանքում, եթե մարդ դժվարություն ունի պահքը պահելու, բայց խորքի մեջ ասեմ, սա վախ է, որը որ ինքնին որևիցե մի ձևով արդարացված չէ։ Եթե մտնում ես պայցողության մեջ, ասում ես, որ մեծ խնդիր չէ, կարող է այդպիսով սկսել, բայց այդտեղ թող չկանգնի, որովհետև եթե այդտեղ կանգնեց, ինքն իրեն է խափում։ Եվ այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա, որ միշտ մեր սրբերը այս մասին խոսում են, Քրիստոսի խոսքերն են, Ղուկաս 16-ի մեջ մենք կարդում ենք հենց այս անիրավ տնտեսի պարագայում, որը որ մեր կիրակիներից մեկն է, որ քչի մեջ հավատարիմը շատի մեջ էլ է հավատարիմ, եւ քչի մեջ անհավատը կամ ոչ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ չէ։ Այս դեպքում եթե մենք քչից ենք, քչի մեջ ուտելիքը, որ փոքրն է համարվում, չենք կարողանում հավատարմություն ցուցաբերել, ուրեմն ուր մնաց կարևորին, ուր մնաց հոգևորին։ Եվ այստեղ շատ կարևոր է այս հանգամանքը։ Սիրելի բարեպաշտ ավադացիալներ, Սրբոս Խևոնյաց մայր տաճարից մեր սերը եւ օրդություն ենք բերում ձեզ բոլորին։ Մոտենում են մեծ պահքի օրերը, եւ մարտի 3-ից սկսյալ բուն բարի կենդանի կիրակիով մենք թևակողում ենք մեծ պահքի 40-օրյա շրջան, որը յուրաքանչյուրիս առաջնորդում է պահեցողության, աղոթքի եւ խոկումի։ Հրավիրում ենք ձեզ բոլորին մեզ հետ մասնակից դառնալու ոչ միայն սուրբ պատարակներին, այլ նաեւ ամեն չորեքշաբթի առավոտյան ժամը 10:30-ին մասնակից դառնալու արևագալի սքանչելի ժամերգության, իսկ երեկոյան ժամը 7-ին հսկման արարողության։ Մենք ուրախությամբ ենք նաև ողջունում, որ ընդառաջելով մեր հրավերքին մեզ է միանում արևմտյան թեմի եկեղեցականներից Տեր Վազգեն Քահանա Մովսիսյան, ով իր հոգևոր պատգամներով պիտի զարդարի հսկման արարողությունները։ Ուստի սիրելի բարեպաշտ հավատացյալներ, մենք հրավիրում ենք ձեզ մեզ հետ միասին աղոթակից դառնալու, մեծ պահքի ճանապարհորդությունը միասին անցկացնելու, պահեցողությամբ, աղոթքով ու խոկումով,
որպիսի այս ճանապարհորդությունը դառնա մեր կյանքի ուղենիշը, պատրաստելու ոչ միայն մեր մարմինները, այլ նաև հոգին կրթելու ու դաստիարակելու, պատրաստելու մեր տիրոջ հրաշափառ սուրբարության։ Վերադառնալով պայծողության բուն նպատակին, այսինքն հոգևոր այս աճի եւ հոգևոր կարկապահությանը, ինչ սուրգրային մեջբերումներ կան կամ սուրգրային այսպես վկայություններ կան պահքի մասին, որովհետեւ ցավոք սրտին նշեցիք, որ մասնավորապես մեր բողոքական եղբայրներ, քույրերը եւ նորից ցավոք սրտի պիտի նշեմ եւ պետք է նշել, կարծում եմ, որ հայ բողոքական մեր եղբայրներ, քույրերը անթադ Հայաստանից առաքելական եկեղեցու այս սովորությունը կամ ավանդությունը փորձում են վարկաբեկել կամ այսպես կարևորությունը ավելի նվազեցնել։ Ուստի ո՞րն է սուրգրային այդ մեջբերումը կամ հղումը, որ կարող ենք անել, եւ ինչպիսին է բուն նպատակը պահքի։ Գիտեք, սուրգրային մեջբերումներ մի անգամ ժամանակին, երբ որ դասախոսություն էի պատրաստում, առանց շափազանցության շուրջ 80 մեջբերում գտա։ Այնպես որ սուրգրային մեջբերումները բավական շատ են։ Բայց կոնկրետ այս պարագայում կուզեի անդրադառնալ պահքի բուն նյութին, ինչպես որ դուք էլ ձեր հարցի մեջ տվեցիք, որովհետև սա կարևոր է մեր հերոստատիտողի համար, որ անդրադառնանք, թե ի վերջո Աստծո ակնկալածը մեզանից ո՞րն է, ասենք սնունդ ուտել, չուտել կամ սիգարետից հրաժարվել, թե չհրաժարվել, թե ավելի խորքային իմաստուն է սա։ Եվ հենց այստեղ է հարցադրումով է սկսում Եսայի 58-ի մեջ, ասում է. «Արդ ինչպես է, որ մենք ծոմ պահեցինք եւ դու չտեսար, զրկանքների ենթարկվեցինք մեզ, ենթարկեցինք մեզ ու դու չիմացար. Արդ ձեր ծոմապահության օրերին ձեր ցանկություններն եք կատարում եւ կսկից պատճառում բոլոր նրանց, ովքեր ենթակա են ձեզ»։ Սրանք Աստծո խոսքեր են։ «Հակառակության եւ կռիվների մեջ եք պահում եւ բռնցքահարում տկարին»։ Իսկ իմ ինչին է պետք այդպիսի ծոմապահության օրը։ Դուք պիտի գաք բողոքեք ինձ եւ ես չպիտի լսեմ ձեզ։ Այդպիսի ծոմապահությունը չէ, որ ես ընտրեցի, եւ ոչ էլ այնպիսի օրը, երբ մարդ իր անձն է տանջում, եթե պարանոցդ կորացնես սողակի նման եւ տակդ քուրձ ու մոխիր տարածես, այդ էլ սակայն չեմ համրի ծոմ եւ ընդունելի օր, այդպիսի ծոմապահությունը չէ, որ ես ընտրեցի», ասում է Տերը, եւ շարունակում է. «Քանդիր անիրավության հանգույցը, խորտակիր քո վաճառականական խարդախությունն ու բռնությունը, ներիր ու արձակիր նեղյալներին եւ պատրիր բոլոր անիրավ մուրհակները, քաղցածներին բաժանիր քո հացը եւ անոթեվան աղքատներին տուր քո տունը, եթե մերկ մարդ տեսնես, հակցրու նրան, բայց քո ընտանիքի զավակին մի անտեսիր, այդ ժամանակ այգաբացի պես պիտի ծավալվի քո լույսը եւ արագորեն պիտի հասնի քո ապակինումը, քո արջևից պիտի ընթանա քո արդարությունը եւ Աստծո փառքը պիտի պահպանի քեզ»։ Սա Եսայ 58:3-ի 8-ն է։ Ուզում եմ մի փոքր անդրադառնալ եւ այստեղ խոսել։ Պահոց շրջանում շատ կարեւոր է, ինչպես որ Մարկարեն ասաց, որ մենք ականջների պահք պահենք, շուրթերի պահք պահենք, սրտի պահք պահենք, սխալ գործերի պահք պահենք։ Եվ սա ոչ միայն, շատերը ասում են, ուզում եմ սուրճ չխոսեմ կամ ուզում եմ վատ բան չասեմ, նաև զգուշ լինենք սխալ բաներ լսելուց։ Ու մանավանդ ուզում եմ անդրադառնալ այսօր, երբ որ հերոստատեսությամբ թերթերով ու բազում տեղեր ստեր են խոսում, ասվում, մասնավորապես հայաստանյաց եկեղեցին է հարվածվում, թե հայրենիքում, թե նաև ցավոք սրտի այստեղ, սա հենց լավագույն առիթ է, որ մենք անդրադառնանք, մոտենանք մեր եկեղեցուն, եթե հարցեր ունենք, մոտենանք, վստահ են, բոլորս էլ այստեղ ենք ու կարող ենք այդ հարցերին պատասխան, սպառիչ պատասխաններ տալ, եւ զգուշ լինենք նման հարցադրումներից, որովհետեւ պահոց շրջանը գոնե իմ կյանքում շատ կարեւոր այն հանգամանքն է, որ ես փորձեմ մաքրվել, այս ամենից, այս կենցաղային, այս ամբողջ անուրջներից, ինչպես որ պիտի ասել Սուրբ Գրիգոր Նարեկացին, ու փորձեմ ի վերջո պատրաստվել կարեւորագույն նորման, Քրիստոսի հարության, Քրիստոսին դիմավորելուն։ Համաձայն եմ ձեր հետ, սիրելի Հայկ, եւ շատ տեղին եք նշում, որ եւ խրախուսում նաեւ մեր հերոստատողներին, որպեսզի այս շրջանում պատրաստվող մեծ այս իրադարձությանը, պատրաստվելու այս շրջանում լինեն ավելի համարձակ մեր հավատացյալները, մեր հերոստատողները, եթե հետաքրքրություն ունեք, եթե հարցեր ունեք, որ ծակում են ընդհանրապես ոչ միայն մեծ պահքի վերաբերյալ, խնդրում եմ այցելեք մեր ինտերնետային կայքը www.dacna.com.com, կարող եք այցելել մեր սոցիալական կայքերը եւ իհարկե կարող եք զանգահարել հենց առաջնորդարան կամ ձեր մոտի եկեղեցին։ Առաջնորդանի համարն է 818 558 7474,
Եվ ձեր հարցերով, ձեր առաջարկներով, ձեր մտահոգություններով կարող եք կիսվել թե տեղի քահանայի, թե ձեր մոտի եկեղեցու, ձեր մոտ գտնվող եկեղեցու քահանայի հետ։ Շնորհակալություն, սիրելի, շնորհակալ ենք մեզ դիտելու համար։ Իսկ այժմ պիտի խոսենք Էջմիածնի մանկների հիմնադրամի մասին, թե ինչ կազմակերպություն է սա, ինչ գործունեություն է այն ծավալում, պիտի իմանանք մեր հաջորդ հյուրից։ Սույն թվականի փետրվարի 17-ին տեղի ունեցավ Հոլիվուդի Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցու տարեկան անդամական ժողովը։ Որպես եկեղեցու գերագույն և լիազոր մարմին, անդամական ժողովն անդրադարձավ եկեղեցու շինարարության, ինչպես նաև կից սրահի հետ կապված դատական գործընթացներին։ Մասնավորաբար պաշտոնապես հայտարարվեց շատ մոտ ապագայում եկեղեցու շինարարական աշխատանքների վերսկսման մասին։ Ի պատասխան հետաքրքրասեր հասարակության, անդամական ժողովը կատարեց հետևյալ հաստատումները. Հյուրասիրություններ իրականացնող ընկերությունը, որին թույլ էր տրվել օգտագործել սրահը, ներկայումս չէ և երբեք չի եղել դրա սեփականատերը։ Հետևաբար, վերոնշյալ ընկերությունը չունի սեփականության որևէ իրավունք խնդրո առարկա շենքի նկատմամբ։ Այսուհանդերձ, նեղ անձնական և առևտրական շահերից մղված դատական հայց է ներկայացվել ընդդեմ եկեղեցու, հաստատության անկողոպտելի իրավունքների դեմ ոտնձգություն փորձ կատարելով։ Սրանի պատասխան հակընդդեմ հայցով եկեղեցին դիմել է դատարան տարածքն ազատելու պահանջով։ Անդամական ժողովը և ներգրավված վաստաբանական խորհուրդը համաձայն չեն դատարանի վերջին որոշման հետ և պիտի շարունակեն հետամուտ լինել եկեղեցու արդար իրավունքներին օրինական բոլոր միջոցներով։ Անդամական ժողովը խստիվ դատապարտեց ապատեղեկատվական վայրի արշավը սանձազերծված մի քանի վարձկան չակերտավոր լրագրողների և լրատվամիջոցների կողմից։ Անդամական ժողովն իր ամբողջական զորակցությունն հայտնեց ծխական խորհրդին և հոգևոր հովվին։ Ի պատասխան շրջանառվող ոչ փաստական տեղեկությունների և բացահայտ երևակայական ստերի խոստացվեց հեռուստատեսությամբ և հանրային այլ լրատվամիջոցներով ծավալուն և մանրամասն անդրադարձ կատարել եկեղեցու շինարարության և սրահի շուրջ ծավալված խնդիրներին դատական գործընթացներից հետո, կոնկրետ փաստերով և քննության արդյունքում ձեռք բերված ապացույցներով։ Վերջում, անդամական ժողովն օրդորեց ժողովրդին չտրվել ապատեղեկատվական մեքենայի տարածած ստահոտ լուրերին, դուր չտալ կենցաղային մակարդակի բամբասանքներին և ստոր զրպարտություններին։ Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցին մշտապես հաշվետու է եղել իր անդամներին և շարունակում է իր առաքելությունը նույն թափանցիկ ոճով, թեմական կանոնադրության և երկրի օրենքներին համահունչ։ Մենք մշտապես բաց ենք եղել և շարունակում ենք բաց մնալ մեր համայնքի առաջ, եթե որևէ մեկը, անհատ կամ կազմակերպություն, կփափագի ճշտումներ կատարել կամ ստույգ տեղեկություններ ստանալ խնդրի մասին, առանց հապաղելու, կարող է դիմել Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցու ծխական խորհրդին։ Եկեղեցին, ինչպես որ միշտ եղել է իր հոգևոր վեհ բարձունքին, այդպես էլ պիտի շարունակի իր սրբազան առաքելությունը, տուրք չտալով մանրախնդիր և մոլորյալ որոշ անհատների դավերին։ Պողոս Առաքյալն ասում է. «Չարի փոխարեն, չար մի հատուցեք, խորհեցեք բարին բոլոր մարդկանց առաջ»։ Դիվան անդամական ժողովի, մարտի 11, 2019 թվական, Հոլիվուդ, Կալիֆոռնիա։ Armenian monk who revolutionized music in the early 20th century. Who is Gomidas? I'm sorry, it's Gomidas Vartabed. That's right, Gomidas was a Vartabed. Let's find out what that means. Gomidas, Gomidas Vartabed,
We make that point because a lot of times when we talk about Gomidas as this prolific artist, as this prolific musician, we refer to him by his first name, not realizing that if you lived, if you were a contemporary of his, you would greet him on the street. Aspats Oknagan Haid Surp. You would refer to him as Father Gomidas. Well, Father Gomidas began his beautiful journey through life in 1869 as a young boy born in a town called Kutaya. There he grew up, and by age 12 he was already orphaned, but he had a beautiful voice. And a priest, recognizing that beautiful voice, took him to Holy Etchmiadzin. There he was accepted into the seminary, where he learned Armenian. For the first time after the age of 12, he learned Armenian. There he was named Father Gomidas. He was named after a 7th century cleric of the Armenian Church who was responsible for many of the Sharakans. Gomidas Vartabed literally means he was a doctor. Think of it in academia, as a professor, somebody who taught, somebody who had knowledge, who presented his credentials in the field of music. And certainly by the time he went to Tiflis, there he met Magar Yekmalyan. You know that name because in most of the Armenian churches, Yekmalyan Badarak. Magar Yekmalyan is the person who wrote the music for the beautiful Badarak we enjoy in the Armenian church. But Gomidas Vartabed brought his mark on not only the church, but Armenian culture, and in fact, on Western music. A fascinating person who you have an opportunity to learn about and study. Today, what I talk to you about is the inspiration that he drew. You see, on Sunday mornings, Gomidas Vartabed, just like many of us have the opportunity, he had the opportunity to go to church. He was at the Holy Badarak. He was at the same service that you and I can attend on Sunday morning. He was inspired by Jesus Christ. He was a monk. He was a priest of the Lord Jesus Christ. And like all great musicians from the time of Bach to Mozart, Gomidas too made his contribution to the world by singing the praises of God. Listen to this. Horut Horin, mystery deep, inscrutable. You listen to that and you understand that it takes your heart away. It's not with your ears that you hear that melody, but it's with your heart. And that's what Gomidas' strength was, because his music spoke to the heart. It spoke to the soul. And today, when we celebrate Gomidas, we celebrate this person who was exploiting his talents, the God-given talents that Christ refers to, when he says that each of us is given a talent, one in a unique way, different from another, but what's important is not saying no to those talents. Gomidas said yes to those talents. And the beauty of Gomidas was that he was able to understand the presence of God all around us. For instance, the song Gakavik, it sings the praises of a God who can create creation in such a beautiful way.
եւ բացվեց թուխ ամպերը, կակավ տարավ կանաչ սարը, կանաչ սարն սարի ձերը, բարև բերավ ծաղիկները, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախշում կակավի։ Gomidas was one who looked at nature and saw the face of God and reflected that in his music. Today, that's what we celebrate. Gomidas, the priest of Jesus Christ, the priest of the Armenian Church, Gomidas Vartabet. If you want to get to know Gomidas a little bit better and understand who he was, why we celebrate him, I invite you to a conference, the Reclaim Gomidas Vartabed of the Armenian Church Conference. It takes place April 6th, 2019 at the Western Diocese of the Armenian Church. This is the third year that we're doing Reclaim. It's an opportunity for us to reclaim what belongs to us, the Vartabed of the Armenian Church. Come and hear different presentations about this incredible person. This happens to also be the 150th anniversary of Gomidas's birth. It's an opportunity for us to come, share, learn, and attend an incredible concert in his honor that same evening, April 6th, 2019, at the Western Diocese of the Armenian Church, Burbank, California. Եչ միացնի մանուկների հիմնադրամը, ցավոք սրտի այս անունը մեծ համբավ չունի մեր բնակչության մեջ, սակայն այսօր այս թերությունը պիտի փորձենք ուղել եւ Եչ միացնի մանուկների հիմնադրամի մասին պիտի խոսենք Արմենցյան թեմի առաջնորդանի ընդհանուր ծրագրերի պատասխանատու Տիրան Ավակյանի հետ։ Հարգելի Տիրան, ողջունում եմ ձեզ։ Բարևայ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն Էջ միացնի մանուկների հիմնադրամը կարելի ասել արդեն տասնամյակներ գործում է արևմտյան թեմում եւ գործում է որպես հայաստանյան ծրագիր։ Նորից տարիների ընթացքում մեծ աշխատանք է կատարել այս հիմնադրամը, բայց կուզեմ որպեսի ավելի մանրամասն խոսեք եւ պատմեք, թե երբ է նախ սկսվել եւ ինչ պատճառով։ Շատ լավ, վայ ինչպես նշեցիք, Էջ միացնի մանուկների հիմնադրամը արդեն տասնամյակների պատմությունը եւ ավելի կոնկրետ հիմնադրվել է 1989 թվականին, մասնավորապես 88-ի աղետալի երկրաշարժից հետո, որբ կամ անօթևան երեխաներին օժանդակելու նպատակով։ Փաստորեն այս տարի 2019-ին լրանում է հիմնադրամի 30-ամյակը։ Եվ պետք է արդարության համար ասել, նշել, որպեսզի մեր հեռուստադիտողներն էլ իմանան, որ այս տարիների ընթացքում մեծ, իսկապես մեծ զգալի օժանդակություն է ցուցաբերվել երեխաների հիմնադրամին Հայաստանում տարբեր ծրագրերի շրջանակներում։ Նաև ձեր խոսքում անդրադարձակ, որ շատերը չգիտեն այս ծրագրի մասին, իսկապես շատ այդպես մենք չենք փորձում պրոպագանդել, որովհետև ունենք հարյուրավոր աջակիցների բանակ, որոնք կանոնավոր ձևով քրիստոնեական հավատքով իսկապես օժանդակում են այս ծրագրին, եւ նաեւ ունենք այնպիսի հիմնադիր անդամներ, որոնք տարիների ընթացքում ստեղծել են հիմնադրամներ, endowment fund-ի տեսքով, եւ այդ հիմնադրամները ստացված տարեկան այդպես տոկոսադրույքներով մենք շարունակում ենք օժանդակությունը։ Դա փաստորեն իրենց տեսիլքներ, իրենց հերատեսության շնորհիվ հիմնադրամը փորձել են ամուր հիմքերի վրա հաստատել։ Հիմնադրամի գործունեությունը ինչ-որ չափով ծանոթ լինելով, վստահությամբ կարող եմ ասել, որ հիմնադրամը Հայաստանում ուրեմն ծերունդներ է մեծացրել։ Իսկ ինչով է այսօր զբաղվում հիմնադրամը, ինչ ծրագրերի մեջ է ընդգրկված։ Մեր առաքելությունը ըստ էության չի փոխվել, եթե 89-ին անհատ երեխաների ծնողազուրկ միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ երեխաների էին հովանավորում, հիմնականում Արարատյան թեմի բարեգործական ծրագրերի գրասենյակի միջոցով, իմիջայլոց Տիգրան Ծուլիկյանանով շատ պատվական անձնավորություն էր գրասենյակի վարիչը, որ
այդ տարիներին իր կարելին անում էր ուղակի այցելություններ կատարելով գյուղական շրջաններ, ծայրամասեր եւ այլն։ Պարոն Ծուլիկյանից հետո մինչ այսօր գրասենյակը ղեկավարում է Կարեն Բուրնազյանը եւ կոորդինացնում է աշխատանքները։ Նույն ձեւով մենք շարունակում ենք անհատական այդպես երեխաների հովանավորությունը։ Պարզապես մենք փորձեցինք արդյունավետության մակարդակը բարձրացնել, կատարեցինք որոշ հետազոտություններ, այցելություններ, տեսնելու հետ այդ դրամական միջոցները ճիշտ նպատակին են ուղղված եւ պարզ դարձավ մեզ համար, որ ավելի կառավարելի է, ավելի թափանցիկ տեսանելի է հովանավորել հաստատություններ, քան օրինակ 200-300 անհատներ։ Շատ հաճախ նկատեցինք, որ օրինակ գյուղական շրջաններում երեխաները ստանում են այդ գումարը եւ իրենց խնամակալները տվյալ պարագային տատիկ, պապիկ կամ ազգական ոչ թե վատում են ուրիշ բաների, բայց ավելի երկրորդական կամ երրորդական բաների վրա են օգտագործում, անշուշտ մարդիկ կարիքի մեջ են, մեղադրելու չի, բայց վերահսկողության տեսակետից ավելի նպատակահարմար գտանք, որ հիմնարկություններ կամ հաստատություններ ի մասնավորի մանկապարտեզներ եւ դպրոցներ հովանավորենք։ Օրինակ ինչ դպրոցներ կան այսօր կամ մանկապարտեզներ, որ Էջմիածնի մանուկների հիմնադրամի կողմից են հովանավորվում։ Տեսեք, Էջմիածնի մանուկների հիմնադրամի կողմից հարյուրավոր անհատ երեխաներ են հովանավորվել եւ երբ որ նրանք դառնում են 18 տարեկան, արդեն ինքնաբերաբար ծրագրից դուրս են գալիս եւ նորերն էին ավելանում, բայց 4 տարի առաջ մենք փորձեցինք ուրեմն այս նոր մանկապարտեզների ծրագիրը եւ չհավելեցինք անհատ երեխաներ։ Ուրեմն այսօրվա դրությամբ անհատ երեխաների թիվը, որ դեռևս արկա է ծրագրում, 77-ն է։ Բայց սրա կողքին որթե գրեցինք, այսպես ասած, Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի Գրիգոր Նարեկացի հոգևոր կրթական կենտրոնը, որ նաև մանկապարտեզ է, եւ սա իմիջալոց շատ հեռավոր գյուղերից է, սահմանամերձ, Թուրքիայի սահմանին հարող, ոչ բարեկարգ ճանապարհներով կղզյացած, եւ այս մանկապարտեզում մենք հոգում ենք սննդի ծրագիրը ամերիկյան չափորոշիչներին համապատասխան։ Ուզում եմ այստեղ նաև նշել, որ դուք անձամբ ճամփորդել եք Հայաստան, տեսել եք այնտեղի պայմանները եւ ուսումնասիրությունները, որ կատարել եք եւ ծրագիրը, որ իրականացում է, ձեր ջանքերով է։ Խնդրեմ։ Ոչ միայն ուսումնասիրել ենք, սա մեծ աշխատանք է իրականում, մի քանի այցելություններ են կատարվել, փորձել են գնահատել վիճակը, նաև մենք ամսական կտրվածքով ստանում ենք տեղեկագրեր, ֆինանսական, ինչպես նաև վճարումների մասով, թե ինչպես է ծախսվում եւ նորից էֆեկտիվության մակարդակը մեզ համար շատ կարեւոր է, բայց չափորոշիչները, որ որոշել ենք, ճիշտ ամերիկյան չափորոշիչներով են, ինչ որ այստեղ դպրոցներում սննդակարգի տեսակետից, թե քանի գրամ ինչ պիտի երեխաները ստանան օրվա բաժնով, եւ ամեն օր այդ փոքրիկ գյուղում 30 երեխաներ ստանում են առողջ նախաճաշ, ճաշ եւ հետ ճաշիկ։ Իսկապես մեծ բան է իրենց համար, որովհետեւ մեծ մասն էլ անապահով ընտանիքներից են։ Այլ խոսքով, եթե երեխաները չհաճախեին այդ մանկապարտեզ, սննդի այդ օրապահիկից պիտի զրկված լինեին, եւ գիտենք Հայաստանի պայմաններում ինչ մեծ դժվարություն է։ Երկրորդ մանկապարտեզը, որ ուզում եմ անդրադառնալ, Գեղարքունյաց մարզում է, որ վիճակագրորեն կարծեմ երկրորդ ամենաահկատ մարզն է, եւ մանավանդ Ճամբարակ քաղաքը, որ նորից սահմանամերձ հեռավոր քաղաք է, շատ անմխիթար վիճակում իր ամբողջ ինֆրաստրուկտուրաներով եւ այլն, ուրեմն այնտեղի մի մանկապարտեզ մենք գտանք, փորձեցինք ուսումնասիրել, շատ ահավոր շենքային պայմանների մեջ էին եւ որոշեցինք, որ նախ եւ առաջ շենքային պայմանները բարելավենք եւ հետո շարունակական այլ ծրագրեր ենք իրագործենք, ինչպես օրինակ սննդի ծրագիրը։ Փաստորեն այս սպայդերությամբ ընդեղ իրականացվում վերականգնման ծրագրերը։ Ուրեմն նախորդ տարի մենք ամբողջությամբ հիմնանորոգեցինք տանիքը, նույնիսկ գերաններով եւ այլն։ Եվ շատ շնորհակալություն թեմի առաջնորդական փոխանորդին եւ նաեւ շինարարներին, որ նույնիսկ այդ փայտե տախտակները փտած չթափեցին, այլ բաժանեցին գյուղացիներին, որպեսզի օգտագործեն որպես վառելափայտ։
ուրեմն դա հսկայական ծրագիր էր մոտ 20,000 դոլար արժողությամբ, ամբողջությամբ փոխվեց այդ ազբեստի, գիտեք, որ ազբեստը ընդհանուր թույնը եւ Կալիֆոռնիայի նահանգում մասնավորապես արգելված է, կտրուկ արգելված է, բայց Հայաստանում ինչ-ինչ պատճառներով մինչև հիմա տանիքները, շատ տանիքներ ազբեստից են եւ դա էլ արդեն քայքայված, փճացած վիճակում էր, ուրեմն ամբողջությամբ թիթեղյա տանիք դրվեց եւ նաեւ ջրահեռացման համակարգ էր, որպեսզի շենքը, հիմքը եւ նաեւ արտաքին պատերը ամբողջությամբ պաշտպանված լինեն։ Իսկ անցյալ տարի մենք ավելի մեծ մասշտաբային ծրագիր իրականացրեցինք, փոխեցինք ամբողջ դռները եւ պատուանները ներքին եւ արտաքին, այսպիսով ապահովելով նաեւ ջերմամեկուսացումը, ջերմակայունությունը, որպեսզի հետագա մեր հաջորդ ծրագրով արդեն փորձենք հոգալ ջերուցման կամ տաքացման խնդիրը։ Թերևս արժի նշել, որ աշխարհագրորեն ճամբարակ գյուղը գտնվում է բավականին հեռու մայրաքաղաքից եւ շատ խիստ ձմեռներ են այնտեղ լինում եւ երեխաների համար բավականին դժվարություններ են ստեղծվում, եթե շենքերը կամ այդ վայրերը լավ վիճակում չեն գտնվում։ Անշուշտ նախ ջերուցման խնդիրը լրջագույն խնդիրներից է եւ այսպիսով մենք քայլ առ քայլ, փուլ առ փուլ պիտի փորձենք հոգալ այս մանկապարտեզի կարիքները եւս, եւ առաջ ասված պիտի հավելենք թիվը մանկապարտեզների, դպրոցների, որպեսզի մեր այսպես հետագա ծրագրերը հիմնականում ուղղվեն այս ոլորտում։ Ուզում եմ դա հարցնել, ինչպիսիք են Էջմիածնի Իմանուկների հիմնադրամի հերակա ծրագրերը, ինչ նպատակներ եք դրել ձեր առջև։ Լսեք, այս տարի շատ գեղեցիկ մտահոգացում ունեցանք եւ կյանքի կոչեցինք Աստծո կամքով, եւ դա Մոշաթաղի դպրոցն էր, որ գտնվում է Արցախի Քաշաթաղի շրջանում։ Գիտեք, որ սա վերաբնակեցված շրջան է եւ այստեղ լուրջ խնդիր ունենք ժողովրդին բնակչությանը պահելու։ Նախ սոցիալական անապահովության հարց կա, անմխիթար վիճակ, եւ դպրոց պարզապես չկա, այդտեղ շատ հին շինություններ, ավերակ վիճակ պարզապես, եւ փորձեցինք այդ դպրոցը վերանորոգելով, հիմնանորոգելով իմիջայլոց փոքրիկ պահող, այդպես օղակ ստեղծել, մագնիս, որպեսզի ժողովուրդը մնա այդ գյուղում, մնա այդտեղ եւ սահմանապահ ժողովուրդ են վերջիվերջո ցրելի վայը, եթե իրենք լքեն այդ հողերը եւ գնան, պիտի տարածները մնան ամայի։ Փաստորեն մեզ համար ստրատեգիական նշանակություն ունեցող վայր է, ուրեմն մոտավորապես 70,000 դոլարի այդպես ներդրումով հիմքից վերանորոգվեց դպրոցը, կից ահով, բոլոր հարմարություններով, կոմունալ եւ այլն, եւ դա պիտի գործած ոչ միայն որպես դպրոց, նաեւ մշակութային օջախ, այնտեղ պիտի լինեն բժշկական կենտրոն, գյուղի եւ այլ եւ այլ բազմաֆունկցիոնալ այդպես շինություն է։ Բարև ձեզ։ Թուրքի։ Այս ծրտին ո՞նց է աշխատում։ Շատ շնորհակալ ենք։ Այո, շատ շնորհակալ ենք։ Իսկ այս անձրևը ձեզ վրա չի ազդում։ Է ազդում, բայց չարաձրեց, հանելի պիտի միջացնենք։ Մի ժամից, երկու ժամից վերցնենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ ուզում եմ ցույց տալ Մոշաթաղի դպրոցի նախքին պետքարանները, այսպես գալիս են դպրոցը ձեզ ցույց տամ, ահա այստեղ է գտնվում դպրոցը, այսպես կապ չունի ձյուն, անձրև, գալիս են, հիմա էլ անձրևում է Մոշաթաղում, այսպես երեխաները գալիս պետքարանից օգտվում եւ հետ են գնում, այնտեղ մի ծորակ կա, ծորակում, ծորակը օգտագործում են լվացվելու համար, ահա, ես անկեղծ ասած մեկ անգամ լվացվել եմ ձմռանը եւ անտանելի սառն է ջուրը, անտանելի, ահա, այստեղ կա դրված օճառ, շատ սառն է, շատ, ի շնորհիվ մեր նվիրատուների,
ի շնորհիվ հայրենասեր մարդկանց, մենք կարողացել ենք կառուցել նոր պետքարաններ Մոշաթաղի դպրոցում։ Այլևս երեխաները կարիք չունեն այս ճանապարհը անցնելու, որպեսզի պետքարաններից օգտվեն։ Արդեն պետքարանները կլինեն դպրոցի ներսում։ Դուրը բացենք։ Ինձ խնդրեմ ուղղակի երկու բառով։ Ես տեսնում եմ, որ հատակի սալիկները արդեն իրենց տեղում են։ Այստեղ ինչ է լինելու։ Այստեղ լինելու է երկու հատ լվացարան։ Ահա։ Որպեսզի օգտվելուց հետո սանհանգույցից լվացվեն ու բարձրանան իրենց դասեր։ Եվ մոտավորապես երբ եք պատրաստվում ավարտել աշխատանքները։ Մոտավորապես սանհանգույցի աշխատանքները երևի մի 4-5 օրից իստում ավարտել։ Շատ լավ։ Մենք հիմա Մոշաթաղի դպրոցի դահլիճում ենք, որը դպրոցի վերակառուցումից առաջ գույություն չի ունեցել։ Այս դահլիճում դեռ աշխատանքներ կան, որ պետք է կատարվեն, բայց այս դահլիճը արդեն, եթե չեմ սխալվում, 3 միջոցառում է, չէ՞, ունեցել։ Բարձրանանք երկրորդ հարկ և տեսնենք, թե այս պահի դրությամբ ինչ աշխատանքներ են կատարվում, ինչ է կատարվել։ Ես անչափ հավանում եմ, պատերը շատ գեղեցիկ են հակոպ ստացվել պատերը։ Խնդրում եմ ցույց տվեք հատակը, որ արդեն աշխատանքի եք անցել հատակի հետ կապված գործերի։ Դեռ սալիկներից մեկը արդեն ամբողջությամբ ավարտված է սալիկները։ Միջանցքի է։ Այո, միջանցքի սալիկները։ Հակոբ, ինձ կասեք, որ ասում եք դպրոցը վատ վիճակում է եղել, ես անձամբ տեսել եմ, այդ պատճառով է, որ հայրենասերը ընտրել է այս դպրոցը վերակառուցելու համար, բայց ինչ վիճակում էր, դուք որպես բնակիչ, որպես 7 զավակների հայր, որպես ուսուցիչ այս դպրոցում, ինչպես կբնութագրեք, ինչ վիճակում էր դպրոցը։ Ահա, այնպեսի, որ անգամ Արցախի հեռուստատեսությունից այցելել էին մեզ, նկարահանելու, ներս մտնելուց հետո այդ են գնացել դուրս ցելոֆանով, կամերան ծածկեն, որ հետո եկել ներս, իսկ դրանը զրույցում էր, հարցազրույց էր տալիս անձրևանգության ներքո։ Հա, այսինքն կաթում էր, ձեր գլխին կաթում էր տանիքից։ Ես ուզում եմ հենց այս պահին, քան որ պատմում եք, թե ոնց է դպրոցում աճել սունկ, լոբի, խոնավության պատճառով, ոնց եք, ինչ պայմաններում եք դասավանդել, սերունդ կրթել մեր այս ազատագրված հողերում, ուզում եմ ասել, որ անչափ շնորհակալ ենք հայ առաքելական եկեղեցու արևմտյան թեմին, առաջնորդությամբ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի, որ այս հրաշքը կարողացել եք պարգևել սիրելի նվիրատուներ, մոշաթաղցիներին, մեր պատմական հայկական հողերը ազատագրված, հողերը զարգացնող այն մարդկանց, ովքեր որ հենց այստեղ ապրելով արդեն շնացնում են։ Շատ շնորհակալ ենք ձեզնից։ Շատ շնորհակալ։ Բոլորդ այսօր հայտնվելու եք ուր՝ կախարդական տնակում։ Եվ ում հետ։ Ում հետ։ Բոլոր դռները, կլինի դասասենյակ, կլինի ուրեմն համակարգչային սենյակ, տնորենի սենյակ, բոլոր դռները փոխվել են, ահա այսպիսի գեղեցիկ հիմա դռներ ունեն Մոշաթաղի դպրոցում։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Մոշաթաղի դպրոցի վերակառուցման ընթացքում մենք ստեղծեցինք դահլիճ, որը պետք է ծառայի ոչ միայն դպրոցի աշակերտներին, այլ նաև համայնքին, գյուղին, այսօր այդ օրերից մեկն է, և իմ սրտում շատ մի մեծ ուրախություն կա, որը ուզում եմ կիսել ձեզ հետ։ Այսօր Մոշաթաղ գյուղի ամենափոքրիկները տոնում են իրենց նոր տարին, մանկապարտեզի սաները իրենց միջոցառումը անցկացնում են դեռևս կառուցվող դահլիճում։ Բարև ձեզ։ Մտնենք դահլիճ, տեսնենք ինչ է կատարվում դահլիճում։
Այստեղ նաև տեղին է նշել, որ Էջմիածնի անձնի իմանոթների հիմնադրամը գործում է արմենական թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի անմիջական հոգացության ներքո։ Կարծեմ Անշուսելի վայ, ինչպես նշեցիք, Էջմիածնի իմանոթների հիմնադրամը արևմտյան թեմի ծրագիրն է։ Կարելի է ասել, որ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը թեմի բարեջան առաջնորդը ամենամեծ հովանավորներից է նաև այս ծրագրի անձնապես իր լուման ներդնելով ամեն տարի եւ բոլոր ծրագրերը անշուշտ նաեւ առաջնորդ սրբազանհոր վերահսկողության եւ աչալուրջ հսկողության ներքո են կատարվում եւ կարծեմ թե դա է հենց ծրագրի հաջողության գաղտնիքը։ Եթե հեռուստատեսողները ցանկություն հայտնեն ավելի մանրամասն տեղեկություններ գտնել, ինչպես կարող են կամ որտեղ կարող են գտնել դրանք։ Շատ բարի, անշուշտ կարող են զանգալել առաջնորդարան եւ առաջնորդանի հեռաձայնի թիվը 8115587744, նաեւ սոցիալական ցանցերի միջոցով Facebook-ի վրա Էջմիածին Children's Fund եթե դնեն, այնտեղ ամբողջությամբ կարող են տեսնել տեղեկատվությունը եւ այդպիսով կարող են մաս կազմել մեր բարեգործական այս ծրագրին։ Եվ վերջում ուզեմ ձեզ այս հարցը տալ։ Ժամանակակից մեր միջավայրում տեսնում ենք բազում կազմակերպություններ, բազում միջոցներ այստեղ եւ այնտեղ նվիրատվություն անելու կամ օգնելու, աջակցելու, ինչպես կարող ենք կողնորոշվել, թե որ կազմակերպությանը օգնենք, որ կազմակերպությանը մենք աջակցենք։ Շատ լավ հարց տվեցիր, սիրելի Վահե, եւ կարծեմ մեր հեռուստադիտողը իսկապես այս առումով կողնորոշման խնդիր ունի, որտեւ գիտեք, որ վերջին շրջանում մանավանդ սոցիալական ցանցերի եւ ինտերնետային այս հնարավորության շրջանում սնկի նման սկսեցին աճել բարեգործական կազմակերպությունները։ Բարեգործումը ինքը պետք է նախ հասկանալ, որ կրոնական հոգեոր առաքինություն է եւ ոչ միայն քրիստոնեական, ընդհանրապես հոգեոր առաքինություն եւ բարեգործում ունենալ պետք է շնորհք, աստվածային շնոր։ Գիտեք, այս վերջին շրջանում տեսնում ենք համացանցի վրա այդպես հուզիչ նկարներ, պատմություններ եւ այլն, եւ էմոցիոնալ գետնի վրա երբեմն իսկապես շատ վատ ենք զգում, ուզում ենք աջակցել եւ այլն, բայց ես խորտ կտամ մեր հեռուստադիտողին, որ մի փոքր աչալուրջ լինեն, փորձեն ուսումնասիրել, կարդալ, ընթերցել, տեսնել, եթե այդ կազմակերպությունը հետագիծ ունի, ովքեր են կազմակերպության հետևում կանգնած, ինչպիսի ընթացակարգեր ունեն, ինչպես է ամբողջ գործընթացը կազմակերպվում, թափանցիկությունը, նյութական միջոցները որտեղից են հայթայթվում եւ ինչ ձեւով են ծախսվում։ Սրանք շատ կարեւոր բաներ են, որ մեր ժողովուրդը պետք է իմանա, որովհետեւ անցյալին գիտեն մեր համայնքը տեղյակ է ինչ-ինչ առիթներով բազմաթիվ նվիրահավաքներ են եղել եւ հետո կազմակերպիչներն էլ եւ այդ միջոցներն էլ անհետացել են կամ պարզապես իրենց նպատակին չեն ծառայել։ Տեսնում ենք, ասենք, ընտանեկան միջավայրում իրենք իրենց ընկերներով այստեղ հավաքում են, այնտեղ հավաքում են մի քանի 100 կամ 1000 դոլար եւ հետո ամիսներով այդ նյութի մասին խոսում են թերթերում եւ այլ եւ այլն։ Կարծեմ թե պետք է ճիշտ հասկանալ եւ ըմբռնել բարեգործության ոգին նախ, որտեղ բարեգործության հիմքում նախ մարդասիրությունը եւ աստվածասիրությունն է։ Եթե չկան այս հանգամանքները եւ բուն այդ ուղղվածությունը մղվում է յետին պլան եւ այստեղ սկսվում է այդ անհատի կամ կազմակերպության փառաբանությունը, թե տեսեք մենք սա արեցինք, նա արեցինք, նա արեցինք, կարծեմ թե նպատակին չի ծառայում։ Վայ ջան, ոչ միայն բարեգործական ծրագրերի պարագան, ես ընդհանրապես խորհուրդ կտամ հեռուստատեսողներին, որ ավելի աչալուրջ լինեն եւ եթե կարդում են ինչ-որ լրատվություն թերթերում կամ հեռուստատեսությամբ, ռադիոյով, փորձեն ճշտել աղբյուրը, նախ որտեղից է այս նյութը, ով է հեղինակը, ինչ հետագիծ ունի, համայնքում ինչ հեղինակություն ունի, ինչ գիտական ցենզ, վերջորդը պատրաստություն, նյութին տիրապետում է կամ չի տիրապետում, որովհետև դժբախտաբար տեսնում ենք եւ մամուլում եւ հեռուստատեսությամբ այսպես երևույթներ, դեպքեր, դեմքեր, որ պարզապես իրար այդպես հակոտնյա իրար չհամապատասխանող բաներ են։ Պետք է անպայման ստուգել սիրելի ժողովուրդ աղբյուրները, պետք է հասկանալ, եթե տվյալ նյութը համապատասխանում է իրականությանը։ Սա իմ խորհուրդը ընդհանրապես։ Շատ շնորհակալ ենք սիրելի Տիրան, նախ մեզ մատուցած տեղեկության մասին, Էջմիածնի մանուկների հիմնադրամի մասին, եւ թե վերջին այս խորհրդի համար։
Շնորհակալ ենք սիրիներ մեզ դիտելու համար, հուսանք այս հաղորդումը օգտակար հանդիսացավ ձեզ։ Մենք եթերում կլինենք հաջորդ շաբաթ, հենց շաբաթ օրը երեկոյան, և միջնոր հանդիպում։